1974 թվականին բանահավաք ազգագրագետ Մարո Մուրադյանը հիմնեց Հայաստանի ակունք ազգագրական համույթը, որը շատ արագ նվաճեց հայ հանդիսատեսի սրտերն ու դարձավ ազգային երգի ռահվիրաններից մեկը։ Համույթում ընդգրկված էր Արևմտյան Հայաստանից, Մուշից, Վանից, Սասունից, Շատախից և այլ վայրերից 1915 թվականին տեղահանված հայերի առաջին և երկրորդ սերնդի շուրջ 25 անդամ։ Ազգային ակունքներում կանգնած ակունքը, նշում է կես Դարիա Հոբելյանը։ Ակունքը միակ խումբն է եւ տարիներ շարունակ, որ երգում է Արևմտյան եւ Արևելյան Հայաստանի, ամբողջ պատմական Հայաստանի բոլոր շրջանների երգերը։ Ես երբ որ եկա, իմ գալու ընթացքում 150-ից ավելի նոր երգ են սովորել եւ երգում ենք նաեւ Կոմիտասի այն երգերը, որոնք երբեք չի երգվել։ Արդեն 50 տարի որպես զինվոր այդ գործն ենք անում, ակունքն են անում, որովհետև մենք եթե ունենք ֆիզիկական հայրենիք, որի սահմանները պահպանում են զինվորները, այդպես էլ ունենք հոգևոր հայրենիք, որի սահմանները պահպանում են մշակույթի այդ նվիրյալ մարդիկ։ Աննա Թովմասյանն ակունքում է արդեն 18 տարի, ասում է, մի ամբողջ կյանք նվիրել է ազգային երգը հանրահռչակելուն։ Պարտավորեցնող է այսպիսի խմբում լինելը, խումբը նշում է այսօր իր 50 ամյակը, ինչի առթով շատ հուզված եմ և մեծ պատասխանատվություն եմ կրում նաև ելույթի հետ կապված։ 50 տարի ակունքը պատվով է կատարել ազգային մշակույթի ավանդույթները պահպանողի և զարգացնողի բարդ առաքելությունը։ Շրջագայել է տարբեր երկրներում, աշխարհին պատմելով հայի ու հայկականի մասին։ Ստեղծագործական թիմը նկարահանում է նաև ֆիլմեր, ներկայացնելով հայկական երգ-երաժշտությունը, ծիսակարգերը։ Համույթը բազմաթիվ մրցանակների է արժանացել Հայաստանում և Հայաստանից դուրս։ Նախկինում, մինչ իմ ակունք լինելը, ակունքը փառահեղ, համերգներով հանդես է եկել, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանի սահմաններից դուրս, և իմ եղած ժամանակ էլ այս 18 տարիներին մենք բազմաթիվ համերգներ ենք ունեցել և բոլոր համերգները առանց չափազանցելու անցել են հրաշալի։ Հանդիսատեսը միշտ ջերմ է ընդունել և մեր համերգներին ամբողջ դահլիճը պարում է։ 2022 թվականին ստեղծվեց ժողովրդական երաժշտության և պարի ազգային կենտրոնը, որում իր ուրույն տեղն ու դերն ունի նաև ակունք պետական ազգագրական համույթը։ Կենտրոնը հանրահռչակում է ազգայինը, փորձելով հայ հասարակությանն ավելի մոտեցնել իր արմատներին։ Ի սկզբանե մեր ազգային կենտրոնի նպատակների մեջ է եղել հանրահռչակման հայտ միսիան, որովհետև հանրահռչակումը ավելի ուրիշ ձևով ու ավելի ժամանակակից միջոցներով ենք փորձել իրականացնել։ Կարծում ենք արդեն 2 տարվա մեջ ակներ է վեհա նոր հանրահռչակման ձևերը, ավելի շատ ջանք ենք դրել հանրահռչակման աշխատանքների վրա, որը կապված է ազգային երաժշտության և պարի հետ։ 50-ամյա համույթն այսօր էլ շարունակում է իր ակտիվ գործունեությունը, պահպանելով ավանդույթներն ու հայ և արտասահմանցի հանդիսատեսին ներկայացնելով հայ երգը։ Յուրա Վահանյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։